Բարի երեկո, հարգելի հետևորդներ, մեր եթերում ինքնիշխանության օրագիրը հաղորդաշարի հերթական թողարկումն է, այսօր զրուցելու ենք Հայկ Պետրոսյանի հետ, հայկական առաջընթաց նախաձեռնության ղեկավար, նախկինում Երևանի ավականու անդամ, բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան, երեկ կիրակի օրը Հայաստանում մի շարք մարզերում դարձյալ տեղի ունեցան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, և զարմանալի է, որ այդ ընտրությունների արդյունքներով դեռ ունեն կան մարդիկ, որ ոգևորվում են, օրինակ այն, որ որոշ համայնքներում ներկայիս իշխանությունը չի անցել առաջին տեղով, ձեր կարծիքը ինչպիսին է, արդյոք մենք այն վիճակում չենք, մեր երկիր այն վիճակում չէ, որ ընդհանրապես պետք է չմտածենք այս ընտրական միջոցառումների մասին։ Ինձ թվում է նախ եւ առաջ խնդիրը մի քանի տեսանկյունից է կարելի նայել։ Առաջինը, որ երբ որ դու ճունես կայացած քաղաքական դաշտ, կուսակցականացված ընտրությունները ընդհանրապես անիմաստ են, եւ ով որ հետեւելա տեսելա, որ կուսակցությունների անուն չի ընդհանրապես օգտագործվել, ստեղծվել է հանուն համայնքի համար կամ վատակույն դեպքում նույնիսկ մարդկանց ազգանուններով դաշինքներ, այսինքն դա ապա քաղաքական ընտրություններ են, եւ դու վերցնում ես կեղծ ինչ-որ քաղաքական կոնտեքստ ես դնում անիմաստ ձևով և որոշում ես, որ դա աշխատել է, դա չի աշխատելու։ Դա առաջինը, այսինքն ընտրությունները իրանք տեսականորեն անիմաստ են, և մենք տեսնում ենք, որ շարունակվում է նույն բանը, թաղային հեղինակություններն են հաղթում կոնկրետ այդ մարզի, կամ հաղթում է գործադիր իշխանությունը, որը ունի վարչական ռեսուրս։ Մի հարց կա, որը քողարկված է, ու մարդկանց թվում է, որ վարչական ռեսուրսի ղեկավարը անպայման պետք է անմիջապես օգտագործի, բայց դա այդպես չի, որ մենք ունենք բնակչություն 25 տարի շարունակ սովորացված, որ ինքը պետք է ընտրի օրվա իշխանությանը, ով որ այս պահին վարչական ռեսուրսին տիրապետում է, դրա կարիք այլևս չկա, մարդիկ ինքն իրեն գնում են, ու նաև իրեն գիտեն, որ վարչակազմի ղեկավարի փոփոխության դեպքում նաև փոխվելու է ամբողջ անձնակազմը, այսինքն վարչական ռեսուրսը, որը նստած է, ինքը սեփական շահը ունի վերարտադրվելու եւ ընտրելու նրան, ով այս պահին նստած է։ Դրա համար այդ տեսանկյունից այդ բոլոր ընտրությունները անիմաստ են, դա առաջինը։ Երկրորդ ավելի կարևոր բանը նրանում է կայանում, որ մենք այդպես էլ մեր համայնքները չկարողացան կայացնել։ Այսինքն մեր համայնքները ինքնըստինքյան չեն կարող լինել ինքնիշխան, որտեղ իրանք ոստիկանապետ չեն նշանակում, այսինքն չունեն այդ գործիքը, եւ իրանք չունեն հնարավորություն ինքնուրույն հարկեր հավաքել։ Ես խոսում եմ խոսքը գնում է լուրջ հարկերի մասին, ոչ թե գույքարկ։ Այսինքն իրանք միշտ նստած են սուբսիդիաների եւ սուբվենցիաների վրա։ Նույնիսկ պատկերացեք, ես երբ որ ավականո անդամ եմ Երևանի պես քաղաքը, ինքը եւս կենտրոնական կառավարությունից ստանում ես սուբսիդիաներ, դա նշանակում է, որ դու երբևիցե չես կարող լինել ինքնիշխան, քանի որ եւ փողը եւ բռնություն կիրառելու մեխանիզմը քեզնից դուրս է։ Մենք ես չինեմ ենք խենք ընտրում իմաստը, որն է ինչ-որ ձևական բան է, երևի թե միգուցե Եվրոմիության համար ենք անում, որ դրամաշնոր ստանանք, չեմ կարող հասկանալ, բայց տեսականորեն իմաստ չկա։ Եվ հետո, եթե ուզում ենք գործող ռեժիմին հեռացնել դավաճանական այս իշխանությանը, պետք է, ասում են, ձուկը գլխից բռնել, չէ՞, եւ ոչ թե առանձին համայնքներում ինչ-որ հաղթանակներ տանելով ոգևորվել եւ ուրախանալ։ Միանշանակ դա շեղում է ուշադրությունը, որտեղ նորից եմ ես կրկնում, եթե փողը եւ բռնություն կիրառելու գործիքա կազմը մեկա կենտրոնական իշխանության մոտ, դու համայնքներից ոչինչ չես կարող անել։ Ինձ թվում է կա երկու պատճառ, մի պատճառը, որ շեղվում է, այսինքն դու բնակչությանը շեղում ես, հույս ես տալի, որ այ հես հիմա այս ճանապարհով կկարողանան գնանք փոխենք, քանի դեռ իշխանությունը իր գործառույթները կատարում է, դա մեկ, ու երկրորդը կան ինչ-որ տենց Գանդիի հետևորդներ, որոնք մտածում են, որ իշխանության փոփոխությունը կարելի է անել այտենց համայնքներում փոփոխություն անելով, որը իդեպ միգուցե հնարավոր է, բայց մենք նաև նախկին իշխանության օրոք գիտենք, որ դա չի ստացվում, այսինքն նույնիսկ եթե դու համայնքում հաղթում ես, վարչական ռեսուրսի ազդեցությունը համայնքի ղեկավարին համապետական ընտրությունների ժամանակ այնքան մեծ է, որ ինքը մեկը քոնը չի, ու դու կտեսնեք, որ համայնքի ընտրությունների ժամանակ ինչ-որ կուսակցություն միգուցե հավաքում է 10,000 ձայն, բայց համապետականի ժամանակ հավաքում է 3,000 ձայն, որը անհեթեթ է, եթե իսկապես քո հետևորդների մասին է խոսքը։ Ինձ թվում է իմաստ չկա, մենք անիմաստ ինչ-որ գործառույթներով ենք զբաղվում Հայաստանում, համակարգը ոտից գլուխ ամբողջովին ավիրված է, և մենք ինչ-որ իներցիայով շարունակում ենք գնալ
առանց էական փոփոխությունների ցանկության, որը Ինչու՞ն է խնդիրը, ինչու՞ այսքան փորձություններից, այսքան դավաճանությունից ու պարտություններից հետո դեռևս այս ժողովուրդը, կարելի ասել, հույս է կապում այս իշխանության հետ։ Ճիշտ է, գուցե կան մարդիկ, որ այս ընտրություններից հետո հասկացել են, որ այս դավաճանական իշխանությունը իրենց խոստացված խաղաղությունը չի բերելու, որովհետև սահմանին դարձյալ իրավիճակը լարված է, ունենք նորից զոհեր, վիրավորներ, գերիներ։ Գիտեք, այս ժողովուրդը, չէ՞, մեր ժողովուրդը, մենք բոլորս այս ժողովուրդից ենք ի վերջո, հարցը նրանում է, որ երբ որ 18 թվականին իշխանատեղափոխությունը կազմակերպվեց, վերջի փուլում տեղի ունեցավ ժողովրդավարական մասնակցության էպոպեյա։ Ինչի համար էր դա պետք։ Հենց նրա համար, որ մարդիկ այսօր, չընդունելով իրանց խալը, շարունակեն այդ նույն ոճը տանել առաջ, որտեղ շատ դժվար է ընդունել, որ դու սխալվել ես։ Շատ դժվար է անհատապես, շատ դժվար է որպես հանրություն, շատ դժվար է պետության մակարդակով, իսկ սխալվել ենք, 18 թվականին են սխալվել, 20 թվականին են սխալվել, 21 թվականին են սխալվել, անընդհատ սխալվում ենք, բայց մենք քանի որ չենք ուզում մեր սխալը ընդունել, եւ դա միայն այսօր չի, 10 տարի առաջ էր, 20 տարի առաջ էր, 25 տարի առաջ էր, մենք անընդհատ նույն process-ները կրկնում ենք եւ վերարտադրվում են։ Դա առաջինը, երկրորդը չի խոսվում, բայց դուք տեսեք ինչա կատարվում։ Մենք ունենք վարչական ռեսուրսի ուռճացում անընդհատ, այսինքն պետական աշխատողի, պետական ապարատի, եւ նույնիսկ այս ընտրություններից առաջ, եթե դուք հիշում եք, սկսեցին խոստումներ աշխատավարձների բարձրացման համար։ Դա ընտրակաշարք չի, բայց ես կանադառնամ իմ նախկին հարցի պատասխանը, բայց ես նստած եմ պաշտոնի, պետական միջին վիճակագրական մեր պետական աշխատողը ոչինչ չի անում, ինքը ընդամենը ստանում աշխատավարձ, ունի իպոտեկա, այսինքն ապրում է բավականին լավ, ոչ մի պատասխանատվություն չկրելով, չէ՞։ Ես գիտեմ, երբ որ վարչակազմը փոխվի, ինձ հանելու են աշխատանքից, որտեղ կան այլ մարդիկ, որոնք ոչինչ չանելով ուզում են իրենց պետական պաշտոնը զբաղեցնել։ Ես ինքս ինձնով գնալու եմ եւ ընտրելու եմ, եւ այսօր վարչական ռեսուրսը գումարած պետությունից կախված կազմակերպությունները կազմեն առելի մեծ թիվ։ Այսինքն եթե մենք այդ տեսանկյունից նայենք, շատ քիչ մարդ է ընտրել իշխանությանը, մնացածը վարչական ռեսուրսն է, որ ում ուզում է դուք բերեք, մեկը ընտրելու է, եթե նույնիսկ թող չհամարեն ծայրով, նույնիսկ եթե Ատաթուրքին վաղը բերեն, նշանակեն Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ 6 ամիս անց անցկացնեն ընտրություններ, ինքը երևի կհավաքի 500 000 ձայն։ Լավ, վարչական ռեսուրսը հասկացանք, բա մյուսները, օրինակ շատ այդ առումով անմխիթար վիճակի գյուղական համայնքներում, հատկապես Երևանից հեռու շրջաններում, մարզերում բոլորը կարելի ասել կուրորեն հավատում են այս իշխանությանը, որ խաղաղություն է բերելու իրենց։ Պրոպագանդա, լսել եք այդ բառը։ Պրոպագանդան, երբ որ դու աշխատացնում ես բնակչության հետ, որը ցավոք սրտի չի կարդում, նորություններ չի նայում, ուղղակի հավատում այն բոլոր ստերին, որոնք կա, բերում այդ վիճակին։ Դուք հիշեք 20 թվականը։ 20 թվականի պատերազմի ժամանակ ամեն օր մեզ բառացի սուտ են խոսացել։ Եվ ոչ միայն 20 թվականի, 2018 թվականից խափում են, չէ՞, ժողովուրդը։ 16 թվականին էլ էին խափում, անընդհատ խափել են։ Հիմա հարցը ցակում, ինչի են անընդհատ, որտեղ ուզում ենք հավատալ, որտեղ այդ ցանկությունը կա հավատալ, որտեղ մենք գտնվելով շատ ծանր վիճակում, մեր միջին վիճակագրական բնակիչը չի ուզում հավատալ, որ վատա վիճակը, ինքան ընդհանրապես այդ հույսի կարիք ունի, եւ ցավոք սրտի այդ հույսը մանիպուլացվում է, եւ երբ որ մանիպուլացվում է, մենք ստանում ենք քաղաքական աղքատացում պետության մեջ եւ ճգնաժամ, եւ այսօր մենք պետությունը չունենք։ Դուք նայեք, ինչ որոշումներ են ընդունում, բայց որևէ իրագործում չկա։ Դուք տեսնում եք, որ դիմակ են կրում, իհարկե ոչ, դուք տեսնում եք, որ տրանսպորտում կանոններ են, ոչ, ամեն ինչ ունի ձևական բնույթ, եւ մենք ուղղակի ինչ որ այտենց ինքնահոսով շարունակում են գնալ, եւ այսօր մենք նույնիսկ մեր ճակատագրի որոշումը չենք անում, մեզնից դուրս մեր ճակատագիրը որոշում են այլ պետություններ։ Մենք դիմակից ենք խոսում, սակայն բանակ չունենք։ Ոչ միայն մենք բանակ չունենք, մեր բանակականդությունը շարունակվում է, այս վերջերս բյուջետային քննարկումներ են եղել եւ բավականին կարեւոր հոդվածներ հարվել է բանակից, հանում են ուղակի բանակից, բանակը թույլատրելով, որտեղ որևէ մեկը չմտածի, որ ես ասում եմ, որ մեր սպական կազմը լավն է, ոչ, իհարկե լավը չի, որտեղ բոլորը 25 տարի թալանով են զբաղվել, 20 թվականի պատերազմը դրա ցուցանիշն էր, մենք իրավունք չունենք պարտվել նախ եւ առաջ, որտեղ մենք ունենք ավելի լավ դիրքեր, մենք ունենք ավելի լավ կրվող զինվորներ, եւ մենք թվում է, թե նախապատրաստվում ենք, չէ՞, պատերազմին անընդհատ, բայց մենք պարտվել ենք, եւ դա միայն զինվորի խնդիրը չի, պաշտպանության նախարարի հիմնական սպայական կազմն է, միայն զենքը չի, որտեղ մենք հանգիստ կարող ենք անցնել պարտիզանական պատերազմի փոքր խմբավորումներ եւ չեն կարող հաղթել երկարաժամկետ պատերազմով, դրան ոչ բայրակտարը կարա օգնի, ոչ մեկ, ու անընդհատ այդ մեզ որ բերում են, բայց այն տեխնոլոգիապես, այտենց ես միշտ օրինակն եմ բերում, Միացյալ Նահանգները Վիետնամը չեն հաղթել, Վիետնամում
կներեք, բահերով էին կռվում, չէ՞։ Սովետական միությունը Աֆղանիստանը չկարացավ հաղթել։ Բայց արդեն զինվորների սպայական կազմի շրջանում տարածված էր այն տեղեկությունը, որ այս իշխանությունը գնում է դավաճանության։ Հա, բայց զինվորը եւ սպան, եթե իսկապես ինքն զինվոր է եւ սպա է, ինքը իշխանության գաղափարով չի ապրում, չէ՞։ Ինքը ապրում է իր պարտականություններով, իր, որը ինքը պետք է կատարի այս պահին։ Նույնիսկ վերջի դեպքերը դուք հիշում եք, չէ՞, որ ասում են, մեզ հրաման են տվել չկրակել։ Ես հարց եմ տալի այդ զինվորին. քո պարտականությունն է սահմանը պաշտպանել, ոչ թե միայն հրամանը կատարել։ Մենք պետք է հասկանանք, որ մեր զինվորն էլ պետք է դա հասկանա, եւ եթե նույնիսկ քո հրամանատարը քեզ ապօրինի հրաման է տալիս, դու այդ իրավունքը ունես հրամանատարին ձերբակալել։ Գուցե զենք չեն ունեցել նաեւ։ Եթե զենք չեն ունեցել, ուրեմն դու չպետք է բարձանազդիր, դու պետք է պարտադրես, որ քեզ զենքը տրամադրեն։ Ամեն ինչը գալիս է ամենահիմքից, այսինքն եթե մենք չունենք քաղաքացի, մենք չենք կարող կառուցել ինքնիշխան պետություն, եւ փող կապակցված է, երկուսն էլ պետք է լուծել, եւ այս իշխանությունը որևէ քայլ չի արել։ Նախկին իշխանությունը ոչնչացրել է ամեն ինչ, ինքը իսկապես մեր երկիրը տարել է դեպի կրկես, մենք բոլորս դա տեսել ենք, ամեն ինչը ձևական բնույթ է։ Եվ սրանք եկան շարունակեցին։ Հա, ինձ թվում է իրենք ավարտեցին կրկեսացում, այսինքն մենք թատրոնից անցան կրկես, մի քիչ վատ է հնչում, բայց այն ժամանակ շուտ ձևական թատրոնական բաներ կար մարդիկ հավատում, հիմա իսկապես կրկեսի է վերածվել, եւ ընտրությունները, եւ քարոզարշավը, պատասխանատվություն, ոչ մեկ, ոչ մի աբանը չի կրում։ Դուք տեսեք, բանակը ասում էր քաղաքական իշխանությունը մեզ դավաճանելա, ճիշտ է։ Բայց որևէ գործողություն չարեցին, ճիշտ է։ Քաղաքական իշխանությունը պնդում է, որ բանակը դավաճանելա, չէ, բայց որևէ մեկը պատասխան չտվեց։ Հիմա եթե մենք իսկապես քաղաքակիրթ ժողովուրդ լինեինք, մենք երկուսին էլ պետք է վռնդեինք։ Դեռ եթե իրանք իրար մեջ չեն կարող հասկանան, ով է դավաճանը եւ պատժեն մեկը մյուսին, ուրեմն մենք բոլորին պետք է վռնդեինք։ Ուրեմն պետական ապարատը չի աշխատում, բայց պարզա, չէ՞, որ ինչ-որ մեկը մեղավոր է։ Ըստ ձեզ ո՞նց է, եթե մենք չգիտենք մեր կամավոր զինվորին որ զորամաս են տարել, որ գոնե իմանանք որտեղ դիակը մանգանք, չոր մեկը մեղավոր է, չէ՞, դրանում։ Այսինքն շղթայական անկազմակերպ վիճակ է։ Իհարկե, բայց մեկը մեղավոր է, չէ՞։ Ո՞վ է մեղավոր։ Դե իշխանությունը, գլխավորը։ Այո, եթե իշխանությունը չի մեղավոր, անկայ ինքը պարտավոր է, չէ՞, գտնել մեղավորին։ Այսինքն եթե ոչ մեկ պատասխան չի կրում, ուրեմն իշխանությունն է մեղավոր ամբողջովին։ Իսկ մենք տեսնում ենք, ոչ մի պատասխանատվություն չկա։ Նախկիններից որևէ մեկին պատժեցին 3 տարիների ընթացքում։ Ոչ, բայց անընդհատ քարոշչություն է, չէ՞, գնում։ Մենք պետք է նախկիններին պատժենք, սա անենք, նա, բայց գործողություն տեղի չունենում։ Դուք պետության գործառույթներից նայեք, դատարանները չեն աշխատում։ Գործեր կան տարիներով են ձգձգվում այսօր։ Այսինքն մենք ինչ ունենք այսօր։ Մենք ունենք իներցիայով մեզնից հարկեր են հավաքում, իրանց վերապահված է մեր նկատմամբ բռնություն կիրառել, ես խոսում եմ ոստիկանության մասին, բայց իրանք որևէ պարտականություն չեն կատարում։ Կորոնավիրուսը պրավալ էր, մենք մեղավոր չենք։ Պատերազմը պարտվեցինք, մենք մեղավոր չենք։ Բանակցությունների գործընթացը լավ չի գնում, մենք մեղավոր չենք, բայց մեղավոր։ Ես ուզում եմ հարցնեմ, մենք ինչ ենք հարկ վճարում։ Մեզ 25 տարի ինչ էին ասում, չէ՞, մենք թանկ ենք ապրանք առնում, ինչի համար։ Որտեւ Ղարաբաղ ենք, ճիշտ է, պարոն, որտեւ զենք ենք առնում, որևէ մեկը պատասխան տվեց։ 25 տարիով որ մենոշ նորից օգտվել է, հարստացել է իմ, ձեր, մնացածի հաշվին, իրան կանչեցին, ասացին այդ փողերը բա ինչ եղավ։ Ոչ մեկին։ Այսինքն իմ տեսանկյունից մենք ունենք շարունակական բնույթի իշխանություն, այսինքն որևէ փոփոխություն չկա։ 18 թվականին ես ասել եմ, որ դա հեղափոխություն չէ, նույնիսկ քաղաքագիտության տեսանկյունից դա հեղափոխություն չէ, դա իշխանատեղափոխություն է։ Մենք ուղղակի այնպես ոգևորված այդ բառերից ենք սիրում, նաև այն ամենածայրայ եղբայրն դուք չեք նկատել, որ մեր ժողովրդին ասում են, մենք աշխարհում առաջինն ենք, կամ աշխարհում մեսերեն էր, բայց աշխարհը ընդունեց, մենք անընդհատ դրան նայում ենք, որտեղ ինքներս որևէ ուղենիշ չունենք, մենք ինքներս մեջ։ Ես ասում եմ, գնացեք հարցրեք, ի՞նչ է մեր պետությունը ուզում, դուք գիտեք։ Խնդիրն այն է, որ մենք ինքնուրույն չենք, չունենք ինքնուրույնություն, մենք կառավարվում ենք դրսից եւ արդեն 30 տարի։ Չեմ կարող ասել 30 տարվա մասին, դժվարանում եմ ասեմ, ինձ թվում է, որ մենք այնուամենայնիվ առաջին 5-6 տարվա ընթացքում ունեինք հնարավորություն փոփոխությունների, բայց նաև ով որ մեծ է տարիքով, ես տարիքով մեծ եմ, կհիշի, որ պայքարը չէր սկսվում Հայաստանի անկախության նպատակով։ Պայքարը գնում էր սկզբից կանանչների պայքարեր, նայերի տփագենք, սափագենք, նափագենք, հետո ինքը վերացավ Արցախի ինքնորոշման հարցի մասին, բայց անկախության հարց չի բարձացվել։ Ես նույնիսկ հիշում եմ, մեր ավագ սերունդը գոռում էր Լենին պարտիա Գորբաչով անընդհատ։ Այսինքն մենք անկախությունը չենք ձգտել պատասխանատվություն ստանձնել մեր պետության համար, ուղղակի սովետական միությունը քանդվելա, մենք դառնալ ենք անկախ։
եւ տեղի են ունեցել վատ բաներ, այսինքն անկախությունը հնարավորություն է տվել, որ մեր իշխանությունները գնան վարկ վերցնեն, չէ՞, մեր հաշվին, լավ ապրեն, բայց որևէ պատասխանատվություն չկրեն ոչ մի բանի համար։ Եվ մինչ այսօր որևէ մեկը նախկին 30 տարիների համար քաղաքական գնահատական նույնիսկ չեն տվել։ Հասկանում եք, նույնիսկ գնահատականը տրված չի, որ առաջին, ասենք, Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության ժամանակ եղել են այս դրական բաները, այս բացասական բաները, Ռոբերտ Քոչյանի այս դրական, այս բացասական, բայց ես կարամ դες համառոտ ասեմ ինչա տեղի ունեցել, եթե դες հետաքրքիր, միգուցե ձեր հերոստատիտողներին էլ հետաքրքիր կլինի։ Շատ համառոտ։ Առաջի 10 տարվա ընթացքում բառացի թալանվելա մեր բնակչությունը, այսինքն ինչ ուներ բնակչությունը, իրանից վերցրել են, ինչ ինքը սովետական միության ժամանակ կարողացավ կուտակել։ Ինչ ունեն, տարան գրավ դրին, ոսկիները ծախեցին, թալանվեցին։ Երկրորդ տասնամյակի ընթացքում թալանվել է մեր պետությունը, այսինքն այն ժառանգությունը, որը մենք սովետական միությունից ստացանք, գործարաններ է, ինքը մասնավորացվել է։ Ես նույնիսկ չեմ խոսում մասնավորացման գործընթացի մասին, բայց ինքնըստինքյան մեր պետությունը թալանվել է։ Եվ երրորդ տասնամյակի ընթացքում թալանվել են մեր երեխաներն ու մեր թոռները, որտեղ մենք պարտք ենք վերցրել յուրաքանչյուր տարի 1 միլիարդ դոլար։ Այդ պարտքը մենք կերել խմել ենք, ինքը չի դարել արտադրական կապիտալը, որը վերարտադրում է, եւ մենք այսօր իշխանությունը շարունակում է թալանել արդեն մեր թոռներին, որտեղ մեր արտաքին պարտքը 10 միլիարդը գերազանցում է, երբ որ տոկոսադրույքները կբարձրանան, համարա մեր բյուջեի 30-40% գնալու պարտքի մարման վրա։ Այսինքն որևէ գնահատական չկա եւ հարցը ծակում, չէ՞, ով է ինչ սխալ արել, ինչ պատասխան են տվել։ Եթե սխալը արվել, ինչ գործառույթ ենք մենք փոխում, բայց ոչ մի բան չի փոխում, չէ՞։ Իներցիայով շարունակում են գնալ, ուր որ գնում են։ Լավ, այդ պատասխան տալն էլ պիտի դրա պահանջը լինի, չէ՞։ Այսինքն ժողովուրդը ինքնահոսի գնում է, չկա այդ պահանջը։ Գիտեք ինչ, ժողովուրդի ինքնահոսով գնալը գալիս է նրանից, որ ինչ որ պատճառով մեզ չի հաջողվում կոնսոլիդացիա ապահովել, եւ նաեւ մենք ցավոք սրտի դարել ենք գերի 21-րդ դարի սկզբի այդ հոգեբանությանը, երբ որ անընդհատ մասնակցում ու պարակտում են, եւ մենք միավորող որևէ բան չունենք, եւ երբ որ ես 19 թվականին դրա մասին խոսում եմ, իմ հետ անընդհատ վիճում էին, ասում են, չէ, մենք միասնական ազգ ենք, ու այն ժամանակ ասում են, առնվազն Արցախի հարցում մենք ունենք միասնական դիրքորոշում, բայց 20 թվականի պատերազմից հետո մենք նույնիսկ դա տեսանք, որ Արցախի հարցում միասնական որոշում չկա, չէ, հակառակ դեպքում ընտրություններում չէր լինի, որ իշխանությունը, որը պարտվելա պատերազմ մնա, այսինքն չկա Արցախի նկատմամբ միասնական ու չկա ոչ մի հարցում միասնական որոշում։ Նույնիսկ այսօր, եթե մենք այդ խնդիրը տեսնում ենք, չէ՞, մենք մեր բնակչության մեջ ունենք մի զգալի մաս, որ ասում ենք, մենք պետք է դառնանք Ռուսաստանի մաս։ Մի զգալի մաս, որ ասում ենք, հիմա պատերազմից հետո դեռ այդ կարծիքը գերիշխում է, ես հակառակ ընդդումներն եմ լսել։ Նայեք, ես չեմ ասում, որ Ռուսաստանը դավաճանել է մեզ, պետք է։ Ես չեմ ասում գերիշխում է, բայց այդ կարծիքը կա, նույնիսկ պաստառներ են կպցնում, նույնիսկ հարոշցություն ա գնում, եւ նույնիսկ մարդիկ, որոնք ասում են Ռուսաստանը մեզ դավաճանել է, իրանք ասում են մեզ դավաճանել է, որովհետեւ իրանք մասը չենք մենք։ Բայց այդ կարծիքը կա, այսինքն համարյա հարց չկա, որտեղ կա միասնություն։ Եւ այդ միասնություն չունենալը օրվա իշխանությունը լավ օգտագործում։ Ընտրությունները իշեք, քանի հատ քաղաքական ուժեր օգտակար։ Ասենք պատկեր 26 հատ թե 27 հատ քաղաքական ուժեր մասնակցում։ Ասենք ո՞նց կարա այդպես բան լինի։ Նախ ձեր կարծիքով մոտ ապագայում տեսնում եք, որ Հայաստանի ապագա ուղացում տեսնում եք, թե ոչ։ Մենք ունենք շանս, մենք հնարավորություններ ունել, ուղակի սենց է։ Ցավոք սրտի մենք այսօր կորցրել ենք մեր սեփական ճակատագիրը կերտելու, բայց ինձ թվում է աշխարհաքաղաքական փոփոխությունները կստեղծեն նորից իրավիճակ, երբ որ այդ հնարավորությունը կստեղծվի։ Հիմա բոլոր առողջ ուժերին, որոնք իսկապես Հայաստանի ապագայի մասին մտածող են եւ ուզում են իսկապես սուվերեն Հայաստան ունենան եւ ունենան Հայաստանի բնակիչ, որը եւ պատասխանատվությունը կարող իրա վերավերցնել եւ ինչ որ հարցեր լուծել, այդ պահին շատ կարեւոր կլինի մենք փոփոխություն անենք եւ այլևս չկորցնենք այդ հնարավորությունը, որտեղ 90 թվականին մենք կորցրեցինք այդ հնարավորությունը։ Կարծեք թե կա այդ ուժը, որը ներկայումս փողոցային պայքար է տանում հանրահավաքային ինտերպրետացիայից եւ Ազգային ժողովրդավարական բևեռը եւ փորձում է հենց այդ գաղափարի շուրջը ժողովրդին համախմբել։ Այո, այդ տեսանկյունից իհարկե բևեռի քարոշչությունը շատ ավելի առույգ ու առողջական է, այլ ուժերը, որոնք ընդհանրապես ասում են, դու պետք է ցույց տաս մեզ ինչ փաստաթուղթ ես ստորած ծաղելի բան։ Ընդհանրապես առանց օրակարգի են հանդես։ Ոչ միայն առանց օրակարգի, նաեւ եթե դուք նկատել եք, մեկ-մեկ անհետ հետ բաներ են իրանք խոսում, ասենք ասում են, սա ապակաղաքական շարժում է, սա քուսակցական շարժումը չի, ինչ որ այնպես բաներ են խոսում, որ ու դնում են քաղաքական ինչ որ պահանջներ։ Ես կարամ ասեմ, որ այս պահին այո, այլ
գաղափարական մոտեցում առայժմ չկա, համենայն դեպս հանրային դաշտում։ Ես ճիշտ է որոշակի տարաձայնություններ ունեմ, ինձ թվում է մի քիչ շատ ծայրահեղ է գնացել, միգուցե ժամանակներն է պահանջում, բայց այն, որ մենք այսօր սուվերեն չենք, դա միանշանակ է։ Այսինքն ԲԵՎԵՌ-ն է ծայրահեղ։ Մի քիչ շատ է ծայրահեղ։ Օրինակ ինչով է ծայրահեղ։ Դա ինձ թվում է քաղաքական տեսանկյունից միգուցե պետությունների նկատմամբ մի քիչ ավելի կարելի է քաղաքակիրթ վերաբերվել եւ խոսել։ Այսինքն Ռուսաստանի նկատմամբ։ Ռուսաստանի նկատմամբ։ Բայց Ռուսաստանը օգնեց, որպեսզի թուրքը մեզ կոտորի։ Թուրքիան ու Ադրբեջանը մեզ կոտորեն։ Դեռ ինչ քաղաքակիրթ ձևով պետք է խոսենք։ Չէ, ես նայեք, այդ հարցում ես ձեր հետ համաձայն եմ, բայց մենք երբ որ հայկական առաջընթաց նախաձեռնության տեսանկյունից ենք խոսում, ես միշտ նայում եմ այսպես, իսկ մենք ինչ որ մեզնից կախված էր արել ենք, թե ոչ։ Ով։ Մենք հայերս, հայաստանցիներս։ Այսինքն մենք անընդհատ ուրիշներին վրա դնում ենք մեղքը, բայց մենք ինքներս արել ենք, թե ոչ։ Եվ ես ասում եմ, իհարկե իրանց պետությունը ստանձնել է մեր անվտանգության։ Այդ մի հարցում դուք միանշանակ այո։ Ուստի ուներ պարտավորություններ, որոնք չի կատարել, եւ իրերը պետք է կոչել իրենց անունով։ Ճիշտ է, Հայաստանի դեպքում դա միանշանակ է։ Մենք այդ դեպքերը, որ գիտենք 2 ամիս առաջ, որ զորքա մտել 4-ը դիրքավերսել, իրանց միանշանակ պարտականություն էր, որ իրանք չեն կատարել։ Եվ ոչ միայն դա, նաև Արցախյան պատերազմի ժամանակ 44-օրյա պատերազմի ժամանակ չմոռանանք, որ ադրբեջանցին թուրքը մեզ մեր զինվորներին սպանում էր Ռուսաստանի վաճառած զենքով։ Սա չմոռանանք։ Դա մեզ համար դաշնակից չեն, դա միանշանակ, դրանից մենք կարող ենք եզրակացություն անել։ Սակայն ուստի եկել է ժամանակը հենց խոսելու, ասելու այն, ինչ։ Այո, եկել է։ Այստեղ ծայրահեղականությունը չհասկացա, որն է, դրա համար մեզ հեռուստադիտողին էլ բացատրենք։ Ես բացատրեմ, իմ հարցս հետևյալն է, ուրեմն ճիշտ կլինի մենք մի հատ մեր բոլոր սխալերն ու գնահատականները նախ եւ առաջ տանք ներքաղաքական, դրանից հետո գնանք մեր արտաքին գործընկերների հետ, բայց ես ձեր հետ համաձայն եմ, որ արտաքին գործընկերների տեսանկյունից այն գործընկերը, որը մենք այսօր ունենք, արդյունավետ չի եղել նախկին 25 տարիների ընթացքում, ընդ որում եւ զինատեսակների տեսանկյունից, եւ նաեւ նրանից, որ դուք գիտեք, իրանք մեր ներքաղաքական իրավիճակի վրա մեծ ազդեցություն են ունեցել։ Կարելի ասել 100%-ով վերահսկում են։ Դա ես չուզեցա տենց ասել, բայց կարելի է տենց ասել, նույնիսկ հիշում եք, երևի դուք քիշեք, որ միշտ խոսք կա, չէ՞, դաբրո չունեն։ Չէ, իսկ ինքը դաբրո ունի, նույնիսկ 20 թվականի ընտրությունները ո՞նց էր գնում, հիշում եք, ասում են, այս մարդը դաբրո ունի, դրա համար գնանք իրան ընտրենք։ Այդ ազդեցությունը կա, բայց այդ ազդեցությունը իրանց շահերից է բխում, նաև իրանց կայսրատիրական շահերից է բխում, անվտանգության շահերից է բխում, ու եթե մենք ներքուս չենք նայում, իրանք անում են ինչ որ իրանք պետք է անեն, բայց մենք էլ պետք է անենք ինչ որ մենք պետք է անենք, այսինքն մենք ուրիշի վրա չպետք է նայենք, չէ՞։ Այդ տեսանկյունից այո, որպես դաշնակից իրանք արդյունավետ դաշնակից չեն, եւ այս վերջի մի ամսվա մեջ մենք տեսանք, չէ՞, անհասկանալի, մեզ դիմել են, չեն դիմել։ Գտնում եք, որ մեզ նոր դաշնակիցներ են պետք։ Միանշանակ։ Բայց ես նաև կարող են այն երկրները, որոնք Հայաստանում ունեն շահ, որտեվ դրանից մենք պետք է տեսնենք, եթե Հայաստանում այլ պետություն շահ չունի, ինքը մեզ դաշնակից չի կարող լինել, որտեվ ինքը շահ պետք է տեսնի, եւ այդ տեսանկյունից ես կնախընտրեի իհարկե արևմտյան քաղաքակրթության պետություններ լինեին, օրինակ, բայց մենք կարող ենք նաեւ տեսնել, որ նաեւ Չինաստանը կարա դաշնակից լինել, եթե ինքը ունի շահեր, ԱՄՆ կարա լինի, մնացած երկրները։ Հարցը նրանում է, մենք ում ենք ուզում նաև տեսնել դաշնակից, եւ արդյոք մեր դրված խնդիրների համար որ դաշնակիցը կլինի ամենաարդյունավետը։ Դրանից գայսա մենք ինչ պետություն ենք ուզում, եւ երբ որ մենք որոշենք ինչ պետություն ենք ուզում, մենք դաշնակցային մեր հարաբերությունները պետք է կառուցենք։ Իհարկե ես կուզենայի, որ ԱՄՆ լիներ մեր դաշնակիցը, ինչու ոչ, բայց ինչի՞։ Ֆրանսիան։ Ֆրանսիան չեմ կարող ասել, բայց ԱՄՆ-ը միանշանակ կարող ենք ասենք, ունի ամենալավ զենքը, ունի ամենալավ տնտեսությունը, կարող է մեզ տեխնոլոգիաներ փոխանցել, օրինակի համար, որ մենք մեր տնտեսությունը զարգացնենք, հա, այդ ամեն ինչը կա։ Մենք պետք է տեսնենք, որ դաշնակիցը մեզ կարող է տալ, բայց նաև չմոռանանք, մենք էլ դաշնակցին ինչ որ բան պետք է տանք։ Իսկն մենք դարել ենք մենակ սպառող պետություն, եւ դուք անընդհատ կլսեք, չէ՞։ Մենք ինքներս չենք ճանաչում, օրինակի համար Արցախի անկախությունը, բայց գորում կոչում ենք աշխարհը պետք է ճանաչի։ Հիշում եք 20 թվականի այդ հայտարարությունները։ Մենք ինքներս չենք ուզում անենք, ասում ենք աշխարհը պետք է անի։ Բայց արդյոք հայ ժողովուրդը կողմ էր Արցախի անկախությանը։ Ես արդեն ճիշտ ասած դժվարանում եմ ասել հայ ժողովրդին ինչին է կողմ։ Ինձ թվում է հայ ժողովուրդը պետք է ծնի։ Արցախը Հայաստանի անբաժանելի մաս է հանդիսանում, հետևաբար երկու առանձին պետություններ ունենալու դե հա միազգ երկու պետություն, դե դա մեր բաց թողումն է, որ մենք 25 տարիների ընթացքում գործառույթներ չենք իրականացրել, եւ նաեւ միջազգային
հանրույթում այդ գործառույթները չի իրականացվել եւ միշտ առիթ եմ ունեցել, ասինքն մեր ավակ սերունդը այդ խնդրեմը թողելա մեր գլխին, հա, շատ անհասկանալի ձևով եւ մենք այսօր շատ ավելի բարդ իրավիճակ ունենք, որտեղ աշխարհաքաղաքական իրավիճակն ավելի բարդ, ավելի ագրեսիվ է։ 15-20 տարի առաջ աշխարհը ավելի խաղաղ էր ապրում, ավելի խաղաղ լուծումների կողմնակից էր, բայց վերջի 5 տարիների մեջ, տարիների ընթացքում դուք եք նկատել, չէ՞, ինչքան ագրեսիա է ավելացել։ Հիմա շատ ավելի դժվար է այդ հարցերը կարգավորել, իսկ պատերազմի պարտությունից հետո էլ ավելի դժվար է լինելու, բայց մի բան, որ մենք կարող ենք հիշել, մեկնա, ժամանակը շատ երկար է, երբ որ դու հավերժությունից ես խոսում, հա, երբ որ խոսում ես մարդկային պատմությունից 70,000 տարի կամ 5,000 տարի, եւ եթե մենք նպատակ ունենք, ապա աշխարհաքաղաքական փոփոխությունների ժամանակ մենք կարող ենք վերականգնել այն արդարությունը, որը մեզ պետք է։ Բայց ժամանակը երկար է հիմա մեզ համար։ Մեզ համար էս պայմանը։ Մեզ արդեն ռուս-թուրքական դաշինքը կործանել է, ինչ հնարավոր է, մեզանից խլում է, օրեցօր պոկում, տանում է։ Հետևաբար չունենք այդ ժամանակը, պետք է շուտ կողմնորոշվենք, ոտքի կանգնենք եւ դուրս գանք այս ռուսական լծիցի վերջը, որը մեզ հաշել է ճահիճը եւ կործանում է։ Հա, բայց դրա լուծումը ներքաղաքական փոփոխությունից պետք է սկսվի, այսինքն մենք առաջին քայլը այս իշխանությունը հերաշնալը պետք է։ Այո, մենք ներսը պետք է մեզ մաքրենք, մաքրվենք, որպեսզի նաեւ ինքը լծակներ չունենա ազդելու, որտեւ եթե ինքը շատ դուք երևի գիտեք, որ Հայաստանը բավականին մեծ քանակությամբ օտար երկրյա գործակալներ ունի, բացի մեր երկա մենք նույնիսկ որոշ մարդկանց մասին գիտենք, դա արդեն ցուցանիշ է, թե որևէ մեկի մասին դու գիտես, որ հատուկ ծառայությունների գործակալ է եւ ինքը բարձր պաշտոնա զբաղեցնում, դա արդեն անհետեցություն է բոլոր տեսանկյուններից, բայց մեզ ներսն է պետք, մենք պետք է գտնենք ճանապարհը ներսը կարգավորելու, եթե մենք ներսը չկարողացանք կարգավորել արտաքին թշնամիների դեմ պայքարը, մեր մոտ անհնար է լինել։ Լավ, այդ հեռանկարը տեսնում ենք, գոնե առաջիկայում։ Հա, ես տեսնում եմ հեռանկար, ինձ թվում է տարածաշրջանային փոփոխությունները, որոնք հիմա տեղի են ունենում, իրանք իհարկե շատ մեծ ռիսկեր են պարունակում, նաև Հայաստանի համար, դե գիտեք, Ուկրաինայում մեծ խնդիրներ առաջ, ամենակնդեղ չէ Պոլշա, Ռումինիա, Պրիբալտիկա, այնտեղ շատ խնդիրներ կան, ինչի դա կբերի, չեմ կարող ասել, բայց մենք այսօր պետք է կենտրոնանանք մենակ մեր ներքաղաքական իրավիճակի վրա, որտեվ քանի դեռ մենք ներքաղաքական իրավիճակը չենք փոխել, մենք արտաքին խաղացողների մոտ չեն կարող խաղալ, որտեվ դու այսօր ունես իշխանություն, որը պարտված է, նա մի անշանակ։ Դու ունես այսօր իշխանություն, որը կապ չունի, որ իրան ինչ-որ քանակությամբ ձայն են տվել, բայց ինքը մեծամասնության ներկայացուցիչը չի, մի մոռացեք։ Մասնակիցների մեծամասնությունն է, ոչ թե բնակչության մեծամասնությունը։ Եվ այսօր հայ ժողովրդի անունից ինչ-որ փաստաթղթեր է ստորագրում։ Ինչ-որ ընդ որում փաստաթղթեր, որը մենք չգիտենք ինչ է, չէ, ինչ-որ հայտարարություններ են, ինչ-որ փաստաթղթեր, որոնք պարզ չի վերջը պետք է հանրակրթվեով անցկացվի թե չանցկացվի, իսկ տեսականորեն մենք դեմոկրատական պետություն չունենք, մենք ունենք միապետություն, որտեղ կան ինչ-որ ընտրությունների ինստիտուտներ, որոնց մարդկանց տանում են ինչ-որ ճիճկա դնելու համար, եւ այդ տեսանկյունից ես կարամ ասեմ, որ վերջի 30 տարիների ընթացքում ոչ մի իշխանությունը լեգիտիմ չի եղել, կապ չունի, որ դու մարդ ես բերում տանում ընտրությունների ժանը կամ մեծամասնություն ես հավաքում, մեր հայկական պետության եւ հայկական հայ մարդու գաղափարի տեսանկյունից ոչ մի իշխանությունը լեգիտիմ չի եղել։ Պարոն Պետրոսյան, այ գիտենք, որ պատերազմից հետո նաև Հայաստանի տնտեսությունն է բավականաչափ տուժել, չնայած նրան, որ այս խաղաղության դարաշրջան քարոզողներն ասում են, որ ճանապարհների ապաշրջափակումը մեզ պետք է բերի տնտեսական մեծ հեռանկարներ, արդյոք պետք է դրան հավատալ այս խոսքը։ Սուտ է, թե չէ, մենք չգիտենք, որտեղ ժամանակը պետք է ցույց տա, բայց մենք գիտենք մի բան, հա, որ 3 տարիների ընթացքում ինչ է որ ասվելա չի եղել, սկան դու տենց պետք է նայես, դու տենց կարող ես ենթադրել, չէ՞, կորոնավիրուսը ասում են ինչ մի վիրուս է, չէ՞, պատերազմի ժամանակ ասում են հեսա Բաքու ենք հասնելու, ճիշտ է, անընդհատ շուտ բաներ են ասում, այսինքն մենք գիտենք, որ կա անընդհատ սուտ, որը պատասխանատվության չի ենթարկվում, եւ նույնիսկ պետական պաշտոնյաները, որոնք սուտ են խոսացել, նա կարծրունի մասին կարող են խոսալ, չէ՞, ինքը իմ ասում է ինձ հրաման են տվել, ի՞նչ կապ ունի Բաքու բարոյականությունը որտեղ է գտնվում, դու գիտեք ինչքան մարդ ինֆարկտ է ստացել, երբ որ նոյեմբերի 8-ի գիշեր իրանք նայում են Հայաստանի զինված ուժերը արդեն հասնում էին Բաքու, նոյեմբերի 10-ի առավոտյան իրանք զարթում են, ասում են, որ մենք կապիտուլացիա ենք եղել, Շուշին մերը չի։ Դուք պատկերացնու՞մ եք ինչ ստրես են ապրել մարդիկ, ասենք կոնկրետ իմ հայրն է ստրես ապրել եւ ինֆարկտ է ստացել դրանից հետո, որտեղ այդ ստից հետո ասենք դու չես կարող ստապել, դա շատ մեծ հարված է։ Ինքը որևէ պատասխանատվություն կրեց սուտ խոսելու համար։
Լավ, Նիկոլ Փաշինյանն էլ մինչև որից չի գրել պատասխանատվություն։ Բա ոնց գրենք, ասեք։ Ուսա ինքն էլ ասի մի օր, որ իրեն էլ են հրահանգել, օրինակ Կրեմլինը հրահանգել են Վլադիմիր Պուտինն էլ։ Բայց մենք ինքնիշխան պետություն ենք, չէ՞։ Այսինքն մենք պետք է պատասխանատվություն պահանջենք։ Այդպես ենք ասում, որ ինքնիշխան ենք։ Ահա, ուրեմն ստեղծել ենթադրվում է, որ մենք ինքնիշխան պետություն չենք եւ մեր առաջի խնդիրը պետք է լինի մեր պետության սուվերենությունը վերականգնելու, ոնց ուզում է դա լինի։ Ես ինչու եմ ասում այդ հարցը կա, որտեւ երբ որ դու հարցը դնում ես այդ ձևով, իրականում բոլոր տեսակի գործառույթներ դու իրավունք ունես ստանձնում քեզ իրականացնելու Հայաստանում այո համանրադական կարգը վերականգնելու համար, որտեւ այսօր ԱԱՑ-ն համանրադական կարգի վերականգնումով չի զբաղվում։ Ինքը ինչով ասում, դուք տեղյակ եք։ Մենք քանի անգամ ենք ականատես եղել, որ համանրադական կարգը տապալվելա, չէ՞, դատարանների վրա մարդ են տարել։ Ոնց կարա տենց բան լինի։ Չի կարա, չէ՞, տենց բան լինի։ Այսինքն մենք ոչ թե ունենք պետություն, այլ մենք ունենք ինչ-որ ինստիտուտներ, որոնք անհասկանալի, եկեք անհասկանալի չենք, օտար երկրաշահեր են պաշտպանում եւ որևէ կապ չունեն Հայաստանի եւ հայ մարդու հետ։ Որևէ կապ չունեն, այսինքն մենք ստեղ ընդհանրապես ինչ-որ բնակիչ ենք, մենից ոչ մի բան կախված չի, ընտրությունից ընտրություն մանիպուլյացիա են անում որոշակի բաներ եւ այն քաղաքական գիտակցություն ունեցող մարդը, որը Հայաստանում ապրում, ինքը հիմա գերի է, որտեղ մեզ մեր գլխին սարկել են ինչ-որ տենց մեծամասնության ընտրելու օրինաչափությունները, ու դու անընդհատ փոքրամասնություն լինելով, նաև այն վարչական ռեսուրսը, որի մասին ես պնդում եմ, չես կարող դու հաղթես։ Եվ այդ ճանապարհը ելնելու դա ինչ-որ ճանապարհով ճնշումներ բավարար ստեղծել եւ համակարգի փոփոխություն իրականացնել։ Եվ ասենք, միգուցե նաև Հայաստանին ծայրահեղ բաներ են պետք, ասենք, պետական աշխատողներին զրկել ընտրելու իրավունքից, օրինակ եմ ես ասում, էլ է։ Բայց պրակտիկան ցույց է տալի, որ երբ որ դու ունենում ես սովետական հոգեբանությամբ մարդ, որը եկել է եւ հասել է այսօր, եւ դու տենում ես ինչ-որ ժողովրդավարական ինստիտուտներ, ինքը չի աշխատում, սա միանշանակ է։ Հիմա հարցը նրանում է, որ այսօրվա իշխանությունը եւ Հայաստանի ոչ լավ ցանկացողները ասում են, տեսակ, որ դեմոկրատիան չի աշխատում, չէ՞, մեզ ինչ են ասում, դեմոկրատիան չի աշխատում, դուք ինքնուրույն ապրել չեք կարող, դրա համար ձեզ պետք է ավելի ուժեղ մարդ ձեռին խփող, դրա համար ճիշտ կլինի մենք այլ երկրների մեջ մտնենք կամ դուրս գանք, եւ այդ հոգեբանությունը շարունակվում է գնալ, եւ այն սուվերենության, անկախության, ազատության ճիճը, որ մեր բնակչության մի մասի մոտ կա, ինքը խեղդվում է այդ մեծամասնական ինչ-որ դիկտատուրայի մեջ, եւ այդ դիկտատուրայից ազատվելու կարիք կա, եւ նաեւ ես ձեր այդ կհամաձայնեմ այդ սկզբից, որ անընդհատ ինչ-որ մենք ճնշում ունենք, այ տեսակ այս գյուղում իշխանությունը չի հաղթել, ցա մեզ ինչ, ասենք եկեք մենք հիմա նստած ենք, մեր համար ինչ տարբերություն, իշխանությունը հաղթեց եւ թե չհաղթեց, կապ չունի, չէ՞, բոլոր օրենքները ով է ընդունում, իշխանությունը, չէ՞, հարկերը ով է դնում, իշխանությունը, չէ՞, բանակը ով է քանդում կամ սարքում, իշխանությունը, չէ՞, ոչ թե գյուղի քաղաքապետը կամ գյուղապետը կամ համայնքապետը, դա մեր կենտրոնից է սկսել։ Այս իշխանությունը տերևս միայն քանդել է եւ ոչ միայն բանակը եւ համայնքը։ Պարոն Պետրոսյան, ես կներեք ձեր խոսքը մի քիչ ավարեմ։ Պետության դեպքում, եթե դու նույնիսկ ոչինչ չես անում, դու քանդում ես, որտեղ դու օրական խնդիրներ ունես, ու եթե դու նույնիսկ, այսինքն սա այն հարցն է, որ անգործությունը հանցագործություն է։ Եթե մենք որպես անհատ կարանք անգործություն անենք եւ դա հանցագործություն չի, պետության տեսանկյունից անգործությունը դա հանցագործություն է, բացի դրանից։ Նույնիսկ եթե իրանք ասեն, բայց մենք բան չենք արել, դա հանցագործություն է, դու պետությունը քանդել ես։ Շատ լավ, եւս մեկ հարցի հանրադառնանք, պարոն Պետրոսյան, գիտենք, որ այս ողբերգական պատերազմից հետո իշխանություն կոչվածը այս 1 տարի եւ արդեն մի ամիս անցել է, ոչ մի բան կարելի ասել չի արել։ Թե բանակի հզորացման, թե անվտանգային հարցերը լուծելու առումով, որովհետեւ իրենց հույսը միշտ շեշտում են ռուս խաղաղապահները, սակայն այս 1 տարվա ընթացքում կատարված զարգացումները ցույց են տալիս, որ հակառակը, այդ ռուս խաղաղապահներ կոչվածը մատը-մատին չեն տալիս, հակառակը կարելի ասել մեր սահմանները բացում են, որպեսզի թուրք զինծառայողները, ադրբեջանցիները ներս լցվեն։ Եվ ժողովուրդը, քանի որ այս անվտանգային հարցերը այսպես դրված է, շատերը որպես հարցի լուծում տեսնում են օրինակ արտագաղթը։ Արդյոք ձեր կարծիքով ավելացել է արտագաղթողների թիվը եւ ինչպես պետք է մենք կանգնեցնենք։ Այն որ ունենք անվտանգային հարցեր լուծելու, դա պարզ է, իսկ ինչպես նոր դաշնակիցներ գտնելով ինչ ենք անելու, ինչ ունենք այս ուղղությամբ անելու։ Նայեք, ուրեմն արտագաղթը դեռ չի երևում, որտեվ այլ երկրներ չեն ընդունում, այսինքն երկրներն են փակ, մենք դրա համար իրական թվերը չենք տեսնելու, բայց ես ձեզ կարող եմ միանշանակ ասել, որ 20 թվականից հետո բազմաթիվ մարդիկ սկսել են աշխատանքներ տանել արտագաղթին նախապատրաստելու, իմ շրջապատում առել են մեծ քանակությամբ մարդիկ, գնում են այլ երկրներ, փորձում են քաղաքացիություն ստանալ, երեխաներին դուրս են, այսինքն անկլը դեռ ստեղ են,
բայց իրանք արդեն արտագաղթի մեջ են։ Եվ սենց է, իրանք հայաստանցի չեն այլևս, որտեղ իրանք Հայաստանում ուղակի ժամանակավոր բնակվում են, միջև իրանք արտագաղթ են։ Մենք այդ խնդիրն էլ ունենք։ Իրանք հայաստանցի չեն այլևս։ Իրանք ապրելով Հայաստանի մեջ, Հայաստանի մեջ ապագա չեն տեսնում։ Միջև արտագաղթ են։ Չնայած որ շատերն են, որոշներն են, օրինակ եկել են տարբեր երկրներից, օրինակ նույն Ռուսաստանից, Դանիայից, ԱՄՆ-ից, գոնե ես գիտեմ, եւ միացել են Ազգային Ժողովրդավարական Բևեռի պայքարին։ Այո, շատ քիչ բաց եկել են եւ այո։ Ես միշտ դա նկատել եմ ու միշտ ասել եմ, մենք դրա վրա ուշադրություն չպետք է դարձնենք, որտեղ միշտ մեր մոտ երևի կհիշեք նախկին իշխանություններն էին սիրում, եթե ինչ-որ երկու ընտանիք է վերադառնում, չգիտեմ որտեղից մի բան է ստեղծում, ամբողջ օրը հանրայինով ցույց կտան, դա որպես մեծ աշխատանք։ Դա էական չի, ներգաղթ Հայաստանում մեծ չի կարող լինել, մի քանի պատճառ դրան կա, ես դրան անդրադարձել եմ 15-16 թվականներին, ինձ այնժանակ չէին հավատում, բայց մենք տեսանք, 18 թվականը փոխել, բայց մեկ ներգաղթ չեղա, որտեղ հիմնականում այսօր արդեն հայերը ապրում են ավելի բարեկեցիկ երկրներում։ Այսինքն, եթե չկա ստրես պետության մեջ, ոնց որ Լիբանանում էր կամ Սիրիայում էր, չեն վերադառնալու, որտեղ իրանք արդեն ավելի բարեկեցիկ կյանքով այնտեղ ապրում են, եւ մեր պետությունը 30 տարվա մեջ ազգային նպատակ գաղափարախոսություն չի ձևակերպել, այսինքն մարդը գա ստեղ ինչ անի, եկեք հարց եմ տալիս, չէ՞։ Ինքը նույն բանը պետք է անի, երեխեքին առնի տուն, ապահովի մեքենայով, բարձագույն կրթությունով, ի՞նչ տարբերություն կա այնտեղ թե այստեղ, տարբերությունը չկա։ Այդ հարցը եթե դու չես լուծում, չի լինելու ներգաղթ, ու դրա համար եթե դուք լսեք, Սփյուռքում լինում եք, խոսում եք իրենց հետ, իրանք միշտ ասում են, այ թող պետությունը մեր համար ստեղծի հնարավորություններ, մենք կվերադառնանք։ Միշտ այդպես է գնում։ Ունենք նաև շատ հայրենակիցներ, որ դրսում այնտեղ պայքարում են, շատ ունենք, բայց դա փոքրամասնությունն է։ Աշխատանք են տանում, աջակցում են հնարավորինս։ Բայց քանի 100 հոգի։ Դուք այդպես նայեք, քանի 100 հոգի։ Քիչ-քիչ ոդքի կկանգնեն, ոչինչ, կատի Լոս Անջելեսում ապրում է 200 000 հայ, չէ՞։ 200 000-ից քանի 100 հոգին են, կամ նույնիսկ 1000 հոգին, դա ցուցանիշ չի։ Ես խոսում եմ մեծամասնության մասին։ Փոքրամասնություն միշտ կա, միշտ կան մարդիկ, որոնք ունեն շատ բարձր ինքնագիտակցություն, բայց այդ մարդկանց վրա հիմնվելը շատ դժվար է, որովհետև քեզ ընդհանուր բնակչությունն է պետք։ Հայաստանում էլ կան, չէ՞, այդ անհատները, իսկապես կան, չէ՞։ Բայց իրանց վրա մենք չենք կարողանում հենվենք, բավարար չի, մենք պետք է կարողանանք ընդհանուր բնակչությանն էլ համոզենք, ու դու պետք է ոչ միայն համոզես, նաև ոգևորես, որտեղ եթե դու չես համոզում, չես ոգևորում, քո պետությունը կառավարելի չի, դառնում այն, ինչ որ մենք ունենք այսօր, ինչ որ կառավարության նիստը, ինչ որ բան են խոսում, բնակչությունը զբաղված է լրիվ ուրիշ բանով, ու իրանք ընդհանրապես ոչ մի կապ իրար մեջ չունեն, եւ այդ հոգեբանական խնդիրներ դու ունես, ասենք, գիտեք ոնց, տաքսիներից եթե դուք օգտված լինեք պատերազմի ժամանակ անցած տարվա, ինքը շատ յուրահատուկ բան ուներ, ասենք դուք նստում եք տաքսի նոյեմբերի 1-ին ու ձեզ տաքսու վարորդը ասում է կյանքում հողերը չենք տալու, գնալու ենք Բաքու հասնենք, դու նստում ես տաքսի նոյեմբերի ասենք 20-ին ու ինքը ասում է սաղս է գինենք պետք է հողերը տային, ասում եմ նույն մարդն եք դուք, ոնց կարաք 15 օրվա մեջ այտենց փոխվեք, բայց մի զարմացեք, չէ՞, ոնց էր, դուք հիշեք 18-17 թվականին հանրապետական կուսակցությունը ինչքան ձայներ հավաքել, 800 000, չէ՞, հետո ընդամենը 9 ամիս անց այդ այսօրվա իշխանությունը ինչքան ձայներ հավաքել, 900 000, այսինքն մենք այդ անհասկանալի երևույթ ունենք, եւ մենք արմատական փոփոխություններ են պետք։ Ես իսկապես եմ ասում, մեր մոտ քաղաքացու ինստիտուտը պետք է կայանա, եւ մեր մոտ միգուցե նույնիսկ քաղաքացիության հարցը պետք է շատ կարեւոր դառնա։ Լավ է, որ պայքարում են, շատ լավ է, բայց այդ պայքարողներից մի մասն էլ իրականում 18 թվականին կանգնած են եղել Նիկոլ Փաշինյանի կողքին, չէ՞, և պաշտպանել են։ Ոչ թե Նիկոլ Փաշինյանի, այլ փոփոխությունների։ Այո, փոփոխություններն էին պաշտպանել, որտեղ որ առաջ շատերը ու այդ դուք շատ ճիշտ ասացիք, մեզ իրականում իրական փոփոխություններ են պետք Հայաստանում, իրական, ձևական չէ, իրական փոփոխություններ։ Իվերջո այդ պայքարողները տեղյակ չէին, որ խաբելու է Նիկոլ Փաշինյանը իրենց։ Դժվարանում եմ ասել, ինձ թվում է տեղյակ չէին, որտեվ չէին ուզում նկատեին, բայց կային որոշակի ազդակներ, եթե միանգամից չէ, ապա ես կարամ ասեմ հոկտեմբերին արդեն բոլոր ազդակները տեղում էին, էլ ինչա տեղ ունենալու, այսինքն կարելի էր ենթադրել, ուղղակի նորից ուզում ես դու հույս ունես, որտեվ առանց հույս ապրելը շատ դժվար է, առանց հույս դու չես կարող ապրես։ Շնորհակալ եմ այս հարցերին։ Այսքանը հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, զրուցեցինք հայկական առաջընթաց նախաձեռնության ղեկավար Հայկ Պետրոսյանի հետ։ Ցտեսություն, կհանդիպենք։ Բաժանորդագրվեք Ազգային Ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։